Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյյան Տապանն է, մեզ մոտ Երևանում այսօր 2020 թվականի դեկտեմբերի 11-ն է, Կալիֆորնիայում, որտեղ մեզ դիտում են Լոս Անջելեսի ABC, Ֆրեզնոյի Նուր և Connect to Communication-ի TV բոքսով հեռարձակվող Նոյյան Տապան ալիքով, դեռ դեկտեմբերի 10-ն է, և ինչպես միշտ այս ժամին մենք սկսում ենք մեր ուղիղի եթերը, քիչ առաջ դուք տեսակ մեր մամուլի տեսությունը, որը բավականին մտահոգիչ էսպես վերլուծություններ էր տալիս հայկական մամուլի կողմից, և ես կարծում եմ, որ այո, հիմա մեր ամենակարևոր հրամայականը այն է, որ փորձենք ընկալել, փորձենք վերլուծել, փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում, որ սցենարն է աշխատում և ինչ կար այս ուրեմն պատերազմի չերևացող մասում։ Երևացող մասը բոլորս էլ գիտենք, մենք պաստորեն կորցրեցինք ազատագրված շրջանները, մենք կորցրեցինք Արցախի զգալի մասը և Արցախը հայտնվեց մի իրավիճակում, որ կարծես թե ինքը ոշակի փուչիկի մեջ է, և այդ այսպես կոչված փուչիկը անվտանգության առումով բավականին բարդ իրավիճակում է գտնվում, ճիշտ է, տեղադրված են ռուս խաղապահներ, բայց ըստ էության այդ անվտանգության հարցը միայն այդ խաղապահների ձեռքին է, անորոշությունները դեռ շատ են, անհասկանալի են, որովհետև երակողում այդ հայտարարությունը բազմաթիվ անորոշություններ է թողել, Հայաստանի ներսում ուրեմն ինչ-որ իմաստով ներքաղաքական ճգնաժամ է, անդիմությունը փորձում է, պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը և արդեն ուրեմն որոշակի ակցիաներ է անում այդ ուղղությամբ, ես գիտեմ տվել են արդեն լրատվականները, թե ոչ, բայց այսօր անհանգստության ակցիա է տեղ ունեցել Երևանի մետրոպոլիտենում, որոշապես կես ժամ մետրոպոլիտոնը չի աշխատել, և եթե այսպիսի անհանգստության ուրեմն ակցիաները շատանան, շատ հնարավոր է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չդիմանա նման հարվածներին, սակայն որքանով է դա լավ և որքանով է դա վատ, ամբողջը կախված է այն սցենարներից, որոնք որ հիմա ուրեմն գործի են դրված, և այս իմաստով մենք այսօր ձեզ հետ կփորձենք հասկանալ, կփորձենք մեկնաբանել, կփորձենք լսել նաև ձեր կարծիքները, թե այս սցենարներից որն է աշխատում։ Եթե մենք պարզապես պարտություն ենք կրել պատերազմում, դա ինչ-որտեղ կարելի է հասկանալ և ինչ-որտեղ կարելի է ուրեմն ընկալել, ընդունել այդ ամբողջը, պատրաստվել նոր ուրեմն պատերազմի և պատրաստվել նոր իրավիճակներին, որոնք առաջանան այս պատերազմի ընթացքում, բայց հնարավոր է, որ այս պատերազմը զուտ Ադրբեջանա հայկական պատերազմ չէր, ինչպես գտնում են շատ վերլուծաբաններ, և այս իրավիճակի մեջ արդեն առանց հասկանալու, թե ինչ խորը գլոբալ այսպես աշխարհակաղակական իրավիճակներ են փոփոխվում, դժվար է ճիշտ կողմնորոշվել, թե ինչպես վարվել, և կարդալով հայկական մամուլը, կարդալով տարբեր ուրեմն վերլուծաբանների հոդվածները, մենք գալիս ենք մի հետաքրքիր եզրակացության, որ այս պատերազմը ոչ ենքան այդ տարածքների հետ բերելու խնդիրներ լուծվում, որքան պաստորեն ստիպում է, որպեսի հայերը հրաժարվեն իրենց իրավունքներից։ Ես նկատի ունեմ 100 տարի առաջ կնքված ռուս-թուրքական պայմանագիրը, որոնք որ Հայաստանի տարածքը պաստորեն բաժանեցին երկու պետությունների միջև, ես նկատի ունեմ Սևրի պայմանագիրը, որով Հայաստան պետությունը միջազգային հանրության կողմից ճանաչվեց որպես
անկախ պետություն եւ որի համար Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնը ուրեմն նշեց այն սահմանները, որտեղ պիտի լինի այդ պետությունը, հաշվի առնելով շատ-շատ հանգամանքներ, ես նկատի ունեմ ազգերի լիգայի կողմից այն որոշումը, որ ուրեմն Ադրբեջանի հետ այս սահմանները պետք է բաժանվեն ըստ էթնիկ ուրեմն բնակության վայրերի եւ այդ իմաստով միանշանակորեն Արցախը եւ ոչ միայն Արցախի լղիմը, որը որ մենք այսպես այն ժամանակվա միավոր էինք համարում, այլև Արցախը, հյուսային Արցախը, Բանանցը եւ այլ այդ ամբողջ շրջանը պետք է միանար Հայաստանին ըստ այդ վճռի, եւ այս պահին կարծես թե մենք նմանվում ենք մարդկանց, որոնք ունեն որոշակի իրավունքներ, բայց այդ իրավունքները իրականացնելու համար չունեն բավականաչափ վստահություն եւ կամք, իսկ այն մարդիկ, ովքեր խախտել են այդ իրավունքները, փաստորեն ուժի դիրքերից որոշակի լուծումներ են առաջարկում, որպեսզի ստիպեն, որպեսզի Հայաստանը հրաժարվի այդ իրավունքներից։ Դա կարող է լինել ասենք թե Նիկոլ Փաշինյանի կողմից կամ որևէ մեկի կողմից այդպես ստորագրությամբ հրաժարումը այդ պայմանագրերից։ Դա կարող է նորից ուրեմն լինել հայ-թուրքական արձանագրությունների զարթնելը եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ պիսի այսպիսի իրավիճակում մենք պետք է շատ զգոն լինենք, շատ ճշգրիտ լինենք եւ չմոտենանք, ասենք, նույն մեր ներքահայական պրոցեսներին որպես ուղղակի իշխանության կռվի։ Իհարկե, բնականաբար ոչ ոք չի ուզում, որ նախկին իշխանությունները վերադառնան, բացի մի քանի կամ այսպես ասած բավականին քիչ թվով մարդկանցից, ովքեր նախկին իշխանությունների ժամանակ ունեին որոշակի ուրեմն առավելություններ։ Բայց ոչ ոք չի ուզում նաև, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, որը հայտնի է այսպես ոչ ոքի հետ չխորհրդակցելու իր ուրեմն գործելավոճով, հանկարծ վերցնի եւ հիմա ստորագրի այնպիսի փաստաթղթեր, որոնցից հետո հրաժարվելը շատ դժվար կլինի, եթե ոչ անհնարի։ Այս պահի դրությամբ Փաշինյանը ստորագրել է ընդամենը մեկ փաստաթուղթ, որը կանգնեցրել է հրադադարը։ Եվ գուցեև ճիշտ է արել, այդ պահի դրությամբ մենք միջև չքննենք, միջև չկարողանանք ունենալ համապատասխան հանձնաժողովներ, որոնք մանրակրկիտ քննություն կկատարեն, թե ինչ էր կատարվում այդ ժամանակով եւ որքանով էր օրինաչափ կամ հիմնավորված Նիկոլ Փաշինյանի այդ քայլը, մենք չենք կարող ասել Նիկոլը սխալ է վարվել, թե ճիշտ է վարվել, բայց խնդիրն այն է, որ այս իրավիճակի մեջ, երբ մի կողմից կա այսպես հասարակական որոշակի ճնշում Նիկոլ Փաշինյանի թիմի վրա եւ իշխանության վրա, եւ մյուս կողմից հստակ, եւ ես ենթադրում եմ, որ անկասկած դա այդպես է, կա ճնշում դրսից Նիկոլ Փաշինյանի գործողությունների վրա, չգիտեմ դա ինչ ճնշում է, դա կարող է պատերազմի սպառնալիք է, դա կարող է որևէ այլ բան է, այս պարագայում հանկարծ թույլ չտանք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը կատարի այնպիսի քայլեր, որոնք որ մեր պետության համար կարող է ճակատագրական նշանակություն ունենալ։ Եվ այս մասին ես ուզում եմ այսօր քննարկել ուրեմն այդ հարցը իմ գործընկեր Փարիզի հարաճ Նոր Յառաջ թերթի գլխավոր խմբագիր Ժիրայր Չոլաքեանի հետ։ Ողջունում եմ Ժիրայր մեր տաղավարում։ Բարևեցեք։ Եվ այսպես, որն է ձեր կարծիքը այս պատերազմի բուն պատճառների մասին։
քննարկում պատճառների մասին, գարձում որ բացահայտ է պատճառները ինչ են։ Երկար ժամանակ էի վեր շրջանառված է միջազգային հասարակության կողմը, ընդունված է միջազգային քաղաքական ուժերու կողմը, որ 7 շրջաններ պետք է հանձնվին, և 20 տարի, 30 տարի էի վեր, 25 տարի ավելի ճիշտ 94-ին վեր Ադրբեջան կպատրաստվի վերակրավելու իր ամբողջականությունը վերակազմելու պատերազմը, և ուրեմն և Հայաստանի դիրքորոշումը այն եղած է, որ 97-ին ետք այդ Դեկտեմբերի եղաշրջում են ետք հողերը պիտիչ վերադարձվին, բայց միաժամանակ դժբախտաբար ադոր դիմաց ռազմական պատասխանատվություն դեղի չէ ունեցած, և երկիրը կողոպտված է, զանազան հանքրվաններ անցած են Գազանի, մինչև Գազանի համաձայնությունը, ուր վերջին վարյանին Ադրբեջան նորեն չհամաձայնելով այդ 7 շրջաններու զիջումին, ուրեմն մերժած է և շարունակած է իր սպարազինումը, լավ գիտնալով Հայաստանի ռազմական դրության խախու դլալը և իր հաղթանակի, իր կարողության, իր քերագայության այդ սկացումը, այդ ուժի ներկայությունը։ Այսինքն ձեր կարծիքով պատերազմի ելքը կանխորոշված է հենց առաջի օրվան։ Առաջին օրվան է կանխորոշված։ Եվ կարծեմ, որ նույնիսկ, այսինքն ինձի, ընդհանրապես հիմնական խնդիրը այն է, որ որքանով թավշյա հեղափոխությունը, որ դեղի ունեցավ, պիտի գարենար ոչ մի կամ փոխել այս ընթացքին, ընթացակարգին։ Խորքի մեջ թավշյա հեղափոխություն դեղի ունեցավ ոչ թե անբաժար, գլխավոր թեման այդտեղ արտահայտությունն էր, գաշարակերության վերացումը, ժողովրդավարության հաստատումը, և ոչ անբաժար Արցախի հիմնախնդրի թերթապատճառը, թեև առաջին օրեն Արցախի խնդիրը այսօր, այսինքն 30 տարվա ընթացքում հայ քաղաքական մտքի և ընդհանրապես մեր դեսլագանի մեջ Արցախի խնդիրը հիմնախնդիր մի եղած է, որ գարերի չէ շրջանցել ռազմավարության, ռազմագիտության և դիվանագիտության և քաղաքական մտքի կարևոր գլխավոր թեմաները մեկը եղած է, որ գարելի չէ շրջանցել, բայց թավշյա հեղափոխության գլխավոր ներքին հարցը, մղումը, գողոբուդի թեմ առնելը, քրեադին կառավարման առաջկա առնելն էր և այն։ Բայց երբ որ մեջտեղ, երբ որ հեղափոխությունը իրականացավ, այդտեղ ասեմ դագավին առաջին կրողները, որ ստացավ Պաշինյան, նաև Արցախին վերաբերել, որ իշխանության գլուխ եկավ հողեր հանցնելու և այն, ուրեմն դեղը այնպիսի անգյուն, այնպիսի թիրքի մեջ գտնվեցավ, ստիպեցավ նույն պատճառաբանությունը, նույն քաղաքական կիծը որտեգրել, ոչ մեկ ծիծ դալու և պաշտպանելու, ինքնապաշտպանության երթալու և այն, ուրեմն այստեղը որքանով, ասենք, պատասխանատվությունը Փաշինյանի այստեղը, քաղաքական պատասխանատվությունը, անգեղձության, ասենք, իր խոստումը, որ ամեն ինչ որ ունի պետք է ժողովրդին ըսեր պացենի պաց, այստեղ որքանով ինքը այդ ազատությունը ուներ, կարողությունը ուներ, ասեմ, ասելու, որ պատերազմը պետք է տածվեցնել։ Որոշ վերլուծաբաններ համարում են, որ պատերազմը եղավ հենց Նիկոլ Փաշինյանի պատճառով, որովհետև պատրաստված չլինելով ռազմականորեն, նա սկսեց այնպիսի հեռոտարաբանությամբ խոսել, որ փաստորեն մի կողմից այսպես մարտահրավերներ էր նետում ադրբեջանական կողմին, մյուս կողմից էլ ուրեմն կանգնեցրեց այս բանակցային պրոցեսը, փաստացի։ Այսինքն այս դիրքորոշումը, որ նախկին վարչակարգի ղեկավարներու դիրքորոշումն է, կարելի էր հետաձգել, բայց կարելի չէր խուսափել պատերազմին, դեսնելով Ադրբեջանի սպառազինությունը և հրեդորաբանությունը
Եվ մինչև այժմ բոլոր առաջարկված լուծումներու մերժումը իր կողմը, նույնիսկ 7 շրջաններ հանձնելով, դակավին ինք վերաբահություն ուներ, ասելով, որ գարկավիճակը չի լուծվի, ուրեմն միջազգային Միսկի խումբի առաջարկը այն էր, որ միջանկյալ գարկավիճակ մլա և հետո հանրաքվել լա, որոշվի և այն և այն, այո, ուրեմն դեղմը այս բոլորը, այս բոլորի դիմաց Ադրբեջան շատ ինքնավստահ երբով միշտ մերժած է այս դիրքորոշումը և ուզած է արգաղցկել և դեղմը վերակրավել իր ամբողջականությունը վերագերդել, կիտնալով, այսինքն իրականությունը մենք մեզի պետք չէ խապենք, մենք գրնանք, որ նայմար գրնա Հայաստանի կառավարությունը, կառավարական դեմքեր ասել, որ մենք զորեղ ենք, մենք բիլիչիզի չինք և այլն, բայց ռազմակետներ, դիվանակետներ, գիտեն, որ բերության հնարավորությունները ինչ են և ռազմական պատրաստությունը ինչ է, որտեղ այսօր ամեն ինչ, ինչպես որ պատերազմի ժամանակ տեսանք, որ վերեն դիտելով, հա, և ներքին դերակատվությունը ունենալով, հա, այսան փողջը գիտնալով ինչ պատրաստություն կա, ռազմական պատրաստություն կա, այստեղ իրենց համար ելքը անխուսափելի էր, որ հաղթանակ մեմ իրեն լա։ Ժիրայր, երեք Ալիևը ասում էր, որ Սևանը, Զանգեզուրը և Երևանը դա ադրբեջանական տարածք է։ Արդյոք մենք պետք է հասկանանք, որ վաղ թե ուշ, լինելու է ևս պետք պատերազմ, Արցախը դեռ մի կողմ թողենք, որ Ադրբեջանը փորձելու է գրավել Երևանը, Սևանը և Զանգեզուրը ուժեղի դիրքերից։ Այո, հիմա որ ուժեղի դիրքերը խոսին, դատարմն է, 5 տարվա դատարմը կա այստեղ, բայց իսկ ինչ 5 տարին համարում, որ դատար է։ Հայտարարությունը ստորակրված է երագող, որ ձևովը կբարդավորեցնի, քանի որ Ռուսաստանի երաշխիքը կա և այդտեղ ռուսական զորքերը Արցախի մեջ, այո, դեղագայվեցան, և ուրեմն պետք է լավ հասկանալ, որ նկարնույնալով, որ Հայաստանի միջոցները փոքր են, լա ռազմական միջոցները, լա դնդեսական միջոցները փոքր են, պետք է լավ հասկանալ իր դարաձաշրջանի խաղացողներու ռազմագիտական նպատակները։ Շատ լավ, հիմա փորձենք ձեզ հետ միասին հասկանալ, միջև ձեր գալը, ես մեր հեռուստադիտողներին ներկայացնում էի տարբեր վարկածներ, թե ինչ է կատարվելու, և այդ վարկածներից մեկը հետևյալն էր, որ ռուսները և թուրքերը պայմանավորվել են 100 տարի հետո իրենց այդ մյուս նախորդ պայմանագրից, հիմա ևս բաժանել Հայաստանի տարածքները ըստ իրենց հարմարության, և պայմանավորվել են, ասենք օրինակ, որ Ադրբեջանին կամ Թուրքիային, որը որ Ադրբեջանը հիմա կարծես թե հանդես է գալիս որպես Թուրքիայի վիլայետ, ասենք տալիս են այդ տարածքները, Ռուսաստանը վերցնում է իր տարածքը, ասենք Լեռնային Ղարաբաղի այն հատվածը, որը որ թուրքերը չեն կարողացել գրավել, և այսպես բաժանում են իրար մեջ այդ տարածքները հիմա, և ամենակարևորը ստիպում են, որ Հայաստանը ստորագրի ինչ-որ պայմանագիր, որով նա կհրաժարվի այսուհետ, օրինակ, Սևրի միջազգային ճանաչված իրավունքներից, ազգերի լիգայի կողմից ճանաչված իրավունքներից, և դրանով իսկ կվերջացնի։ Միջալոց, ուրեմն, դա էր ակնարկում երեք պաստորեն Ամերիկայի Միացյալ Նահանգների շատ բարձրաստիճան մի պաշտոն։ Եկ գարձեմ, որ այստեղը լուրջ քաղաքակիրական ուսումնասիրություններու խնդիր մը կա, գարելի չէ միշտ պատմականի վրա հենվի, լսելով 100 տարի առաջ, ասպես եղել է հիմա, անոր նման օրինագումն է և նույն շեման է, որ գկալի։ Ես պիտի ուզեի շատ ավելի ասեմ կետնի մոտ այսօրվա իրողությունները նկատի առած մեկնաբանություն մտալ, վերլուծում մանել, օրինակի համար վերջին 20 տարվա ընթացքին ռուս-թուրքական հարաբերությունները
Թուրքիո դարաշրջանի մեջ ունեցած աստիճան հզորացումը, կեմալիզմի նոր ոսմանականության այդ անցումի հերևանքները, եւ ինձ ինչ որ ասենք ուշացություն գրավե, այն է որ ամերիկան Աֆղանիստանը գրավել են իդ եւ դու Սադամի վրա Իրաքի հարցագում են իդկը մեծ իր որոշեց որ այլևս ինք պետք որ ուղագի իր բանակը այդտեղը ներգրավի եւ ներգալա, այլ իրեն փոխարինող ուժեր կան այդտեղ, որոնք իր դանելի կորձը պիտի գտնեն, առաջինը Թուրքիան է, երկրորդը Իսրայելն է, հա, որոնք այդ դարաշրջանի մեջ իր դարաշրջանքը ծավալը գտնեն։ Ուրեմն Թուրքիա այդտեղ հանձնված է օտանի շրջակի ձեններ ծերագադարություն այդտեղ, որ Ռուսաստանի ներգրավումով Սուրիո մեջ այդտեղ երկու բերություններու մեջ փախումը ստեղծեց, բայց նաև գործակցության նոր հողը բացավ, նոր դաշտը բացավ, որը դո Լիբիա բան ավելի երկարացկվեցավ, եւ հիմա նաև Ուկրաինա եւ այն եւ այլն եւ հասավ մինչեւ Արցախ Ղարաբաղ, այո։ Հիմա բանի ռուսական դիվանագիտության հիմնական խնդիրը այն է, որ այս գործակցությունը, մրցակցություն գործակցությունը իրեն համար առիթ է, դեսավ որ որոշ հաջողության հանգեցավ իրեն այս 400-ը ծախելով հուլիական գայան մշնելու հոստման այժմ, այո, եւ հետո խոստում, այո, եւ հետո նաեւ նաֆտամուղի զանազան արևդրական մեծ շրջանառություն մեջտեղ բերել, ուստի որ իրեն համար լավ գործագիծ մնա, լավ տաշնագիծ մնա եւ լավ արևդրական գործընկեր մնա Թուրքիան, այո, ասել է իրեն համար, եւ դեսա որ որոշ բանի հետ օտանին օտանեն ներս ՆԱՏՕ-ի ներս, այո, դժգոհություններ առաջացնող երևույթ մնա այս հաշտությունը, այս մերձեցումը Թուրքիա հետ։ Ուրեմն Արցախի բանով հարցագումով ինք փոխանակ դեմեր տալու Թուրքիա փորձեց շահարգել այս երևույթը եւ իրեն ավելի ներգրավել, ներկաշել դեպի արևելք։ Իրեն այդ հայտարարության մեջ հստակորեն ընդեռնելի են ինչ են բանը գայձերը որ դված է։ Իրեն Հայաստանի մեջ են ճանապարհ խոստացված է, որ Նախիջևանը պիտի գաբե Ադրբեջանի։ Այս երբ Նախիջևանը գաբվի, ասել է Թուրքիան գաբվի։ Ասել է այդ բանտուրանական ինչ որ գծվի, ասենք ուղեկից այդտեղ շեշտված է, որ կարող է ինք բանանալ, թե բացիլ դեպի արևելք, հա։ Ուրեմն ինչու համար, որովհետև այդտեղ իրեն համար նաև հերագա պամնի, որ Վրաստանը դարձավ արևմուտքի խաղընկերը եւ այդտեղ իրեն համար վրանկավոր դաշտը գոյացեր է, որ գտնա ռուսական շահերու թեմ ետալ։ Ուրեմն Թուրքիան գաբելով Ադրբեջանի ուղղորեն Հայաստանեն անցնելով, բիդի անոր Վրաստանեն անցնիլը հաշրջանության համար դնդեսական բոլոր հարաբերություններով եւ գաբերու համար, ուրեմն ուրիշ ուղի մը իրեն այլընտրանքային դրամատրե Հայաստանեն անցնելով, եւ այդպեսով ծեվով մը բանը լու մեգուսացնելու համար Վրաստանը այդ թուրքական եւ ադրբեջանական հարաբերություններ։ Երկրորդ, Հայաստանին դրամատրելով, այսին բոլոր փոխադրամիջոցները այդալ այդ ին հայտ գեդերու մեջ բան եղած է, նշված են, հա, շրջապա աբա շրջապագելով բոլոր հաղորդակցական միջոցները Հայաստանին դրամատրե Նախիջևանի միջոցով մինչև Վրաստան Բարսկաստան հասնելու անցնելու ճանապարհ եւ նաեւ Մեղրի անցնելու ճանապարհ, եւ երրորդ՝ պիտի դրամատրե գամած-գամած հեռանգարը ինձ գտեւի այդ է, որ փոխանակ Հայաստան Ռուսաստան ճանապարհը գալարվի միայն Վրաստանի միջոցով, Ադրբեջանի միջոցով նաեւ կարելի լա այդ ճանապարհները փանալ։ Եվ բնականաբար երբ որ գտեսնենք առաջին քայլերը, հա, որ
Արցախի օտագայան օրենքը գծացի եւ Ռուսաստանին ուղղակի Արցախ օտային քիզը գծացվի առանց պետք լալու որ մեծ շրջանցք մեգադարի Բարսկաստանեն որպեսի կա Հայաստանի վայր ուրեմն այդ ճանապարհ երկրորդ նույնիսկ գրծած է Ջապան այդ շարասյունը օկնության շարասյունը բերել Ադրբեջանեն անցնելով եւ դեպի Արցախ գալու համար հա ռուսական զորքի ուրեմն ասամ փոքր գտելատրեն որ ռուսաստանի հերագանը մտակ ռազմավարությունը այն է որ ինք կարելի աղազին չափ փոխանակ Թուրքիո դեմ հագատրվելու իրեն օգնակործել իրեն արիտներ դա զարկանալու դնդեսական զարկացումը բան ապահովելու եւ նաեւ հայաստանի միջոցով գարենա դեպի արևելք երթալու եւ հայաստանին նաեւ այլա այլ ընտրանքներ դալու ռուսաստանի հետ կապվելու, հա, փոխանակ բանի վրաստանին ասելու։ Նույնպես Բարսկաստանին հայաստանի հետ կապվելու եւ ռուսաստանի հետ կապվելու արիտներ նոր արիտներ դրվին եւ նաեւ Արցախը կրավելով ծեվում ռուսաստանի պաշտպանությունն է Բարսկաստանի դեմ ոչ մեկ հարցագումի վրա խոսք ունենալու որովհետև իսրայելյան բանակը ազերբայջանի հողամասը օգտագործելով հյուսիսեն հարցակելու մեծ բաներ ունի, կարևորություններ ունի եւ այդտեղ նոր ռազմագայան ստեղծելով ռուսական Արցախի մեջ շատ վերահսկելի է Բարսկաստանի վերին սահմանը։ Հիմա այսինքն ընթերցում մնե, հա, որ ինչ են մեր դարաձաշրջանի ասեմ Ռուսաստանի, որ Հայաստանի ամենամոտ տաշնակից է եղած է, հա։ Ինչու համար ինք այնքան բնտած է Լավրովյան պլանի վրա, եւ օրինակի համար չի ընդունած, որ լավ Հայաստանը մեր տաշնակիցն է, ռազմավարական տաշնակիցն է, ընդունենք, որ եւ երկրորդենք, պաշտպանենք 7 շրջաններուն Արցախի մաս կազմելու դարպերակը։ Հարցում մնա, այսինքն ինչու համար չի պաշտպանած այդ դիրքը։ Ու իրեն համար շատ կարևոր է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ինքը գարենա երկու ոտք ունենալ, բայց նաեւ այս արիտը օգտագործելով մեկուսացնի Վրաստանը, հա, ավելի Հայաստանի դարածք օգտագործելով Ռուսաստանի գապվելու, թե Թուրքիային այդ արիտը դալու, թե Բարսկաստանին արիտը դալու, թե Հայաստանին այդ արիտները դալու։ Եվ իրեն համար իբր հերանգար, ռազմավարական հերանգար, այս դարպերագը այդ ինը գեդերում մեջ այդպես ավելի ընթերնելի դառնան ինձ համար։ Շատ լավ։ Այդ դեպքում փորձենք հասկանալ, եթե ձեր սցենարն է այսպես իրականացվել, ինչ է սպասում Հայաստանին, ինչ սպառնալիքներ կան մեզ ազգային անվտանգությանը այս պարագայում։ Մենք չունենք այլ անվտանգության համակարգ բացի Ռուսաստանինը, Ամերիկան, Ֆրանսիան, ուրեմն հերույեն եւ երբեք որևէ կոնկրետ քայլով չեն փորձում միջամտել այս իրավիճակին, Թուրքիայի եւ Ռուսաստանի մերձեցումն էլ կարող է բերել նրան, որ Թուրքիայի ախորժակը եւս ինչ որ բաներ ցանկանա եւ այդ ուրեմն ռազմավարական իր նպատակների համար Ռուսաստանը փորձի դա եւս զիջել։ Ես իբր զիջում չեմ նստեր խորքի մեջ, հա, ընդառաջ արիտներ օգտագործել է, հա, որ գարելի եղածին չափ Թուրքիան հերացնի արևմտյան գործընկերությունեն, ՆԱՏՕ-ի շրջանագեն եւ Եվրոպայի հետ այդ հագասությունները, հագարակությունները ավելի շեշտվին, որպեսզի վնասազերծվի Թուրքիան իբր օտանի ՆԱՏՕ-ի տաշնակից, հա։ Իսկ արևմուտքին այս իրավիճակը ձեռնատու է։ Արևմուտքը բնականաբար Թուրքիո հետ իր հարաբերությունները վերասահմանելու ընդրանքի այլընտրանքի արջև գտնված է, հա, երկընտրանքի արջև գտնված է, որքանով գտնա
աբավինիլ իբր կորձնգեր, որդև Թուրքիան այլևս չուզեր բարձ տերագադարը լալ տաշինքիմը, այլ գուզե ինքիրս ինքնիշխանությունը ավելի հզորացնել և տարնալ դաղազաշրջանի կարևոր տերագադարները մեկը, որ նույնքան խոսք ունի, որքան եվրոպական միությունը, որքան ամերիկան. Եվ հետևաբար ուրեմն ամերիկան և միաց Ֆրանսիան հաշտվելու են այդ իրավիճակի հետ, թե ինչ-որ քայլեր են կատարելու, որոնց մի մասը կարող է սատարել, ասենք, թե մեր կորուստների վերականգնում, այսպես ասենք, որովհետև ձեր գծածի մեջ մեր կորուստներն էլ առանձնապես կորուստներ չենք, մենք ահագին բան ենք շահելու, այդ… Այսին Ռուսաստանի, ասեմ, առաջարգը այն է, որ հողամաս գործունեցիք, ձեր ինքնիշխանությունը ինչ-որ… Մասամբ գործունեցիք… Այո, այո, բայց շահեցակ Ռուսաստանի ավելի հզոր գործընկերությունը և նաև դնդեսությունը զարկացնելու նոր հնարավորություններ դալու խայծը, հա? Ես չգիտեմ, իսկ անվտանգության հետ կապված հարցերը չէ, որ այստեղ միայն այդպես պրագմատիկ, զուտ տնտեսական շահերը չեն խնդիրը։ Կա, ասենք, մարդկանց որոշակի վերաբերմունք, ասենք Հայաստանում ռուսների նկատմամբ կա որոշակի վերաբերմունք, որը դեռ գալիս էր, ասենք, խորհրդային Հայաստանից, այո, մենք համարում ենք, որ այսպես է, բայց տվյալ դեպքում կարծես, թե մի փոքր փոխվեց իրավիճակը։ Փոխվեց, Ռուսաստանը փրկեց մեզ, բայց այն բանից հետո, երբ որ կանգնած նայում էր և թույլ էր տալիս, որ մեզ լավ ծեցեն։ Չէ, այդպես, այսինքն, խորքի մեջ այդպես կարելի է այդ եզրակացության հանգել, բայց Ռուսաստանի համար մեծ մտավախություն կա, որ այստեղ նաև գունավոր հեղափոխությունը տեղի ունենա և եվրոպական ասոցիացիան զորանա։ Ասենք այս պատերազմը, Լավրովյան պլանի հիմնական խնդիրները մեկն էր, որ արմադապես Հայաստանը գաբե Ռուսաստանին և այստեղ խորքի մեջ հաջողեցավ։ Այսօր Հայաստանը այլընտրանք չունի, բացի Ռուսաստանի հետ ավելի սերտ գործակցություն ապահովել է։ Շատ լավ, մենք ունենք հեռախոսազանգեր, ձեր թույլ տվությամբ մենք փորձենք ընդունել 1-2 հեռախոսազանգ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Սելի հեռուստադիտողներ, մենք անցնում ենք հեռախոսազանգեր ընդունելուն, խնդրում եմ ուշադիր եղեք, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո, լսում ենք ձեզ մենք։ Այո, ես երկու հատ հարց ունեմ տալու ձեզի։ Խնդրեմ, համեցեք։ Հա, մեկը այն է, որ Ռուսաստանը… Ես կխնդրեմ ձեզ ներեղություն, իջացրեք, խնդրում եմ ձեր հեռուստացույցի ձայնը նոր։ Այո, այո, ծածա, հիմա ծածա, ամիսի 27-ին, որ գրիվը սկսավ, ամիսի 29-ին Ռուսաստանի համազգային ժողովում խոսացին, որ պիտի կան Հայաստան Փաշինյանի հետ խոսեն, որ հրադադար կատարվի, բայց ինչ առիթով չելավ, ես զարմանում եմ, եթե այն օրը Ռուսաստանը կար մեջտեղ, կռիվը երկու օրում հանդարտվեր և Հայաստանը առաջ կընթանար, առաջ դեպի առաջ, և այսքան բաներ ձեռիս չէր տա, զինվորներ ձեռիս դեր տար, Արցախը ձեռիս կտար, ամեն ինչը, այս բանը պատահավ և Փաշինյանը ինչով էր զբաղվում, ես զարմանում եմ, հիմա էլ, որ հիմա այս բանը Ռուսաստանը ուզում է իրան օգնի, նորից էթում է Ամերիկայի հետ խոսում է, անցյալ որ Ամերիկայի դեսպանի հետ էր խոսում, ինչի արդիվ, երեք չորս ծմերուկ բռնել է մեծ ձեռի վրա, ամենի հետ լաս է խփում։ Շատ լավ, շնորհակալություն։ Կարևոր չի, ճիշտ չի։ Բայց ձեր հարցը դուք չձևակերպեցիք։ Այո, հիմա
երկրորդն է, Սևրի դաշնակիրն է, շատ կարևոր է Հայաստանի համար, որովհետև Ադրբեջանը հիմա աչքը դրե Զանգեզուրի վրա, հայկական հողերի վրա, հիմա այդ ժամանակն է, որ բանը, լսում եք? Այո, լսում ենք, բայց շատ երկար եք խոսում, ներեղեց… Մեր օպե, այս ժամանակ դա, որ հիմա Սևրի դաշտակիրը բերեն բերեն վիրստունի գծակրած կարտեքսը, և հիմա Հայաստան պիտի այդ առաջարկի, հիմա նաք ժան, որտև Ադրբեջանը ուզումատուկանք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 
Թեհրանի որոշում էր, որ Հայաստան կան խոսին եւ այլն, եգերեն չեն խոսած, այսինքն հիմնական հարցը այն է, որ Հայաստան Ադրբեջան եւ Ռուսաստան հարաբերություններում մեջ եւ ընդհանրապես Միսկի խումբի բանակցության շրջակիցի մեջ, որ Ադրբեջան միշտ բանակցած է բարձրապես իր պայմանները բարդացրելու, հա, չէ, Ադրբեջանը պարզապես չէր ստորագրում որևէ փաստաթուղթ, որը իրեն ձեռք չէր տալիս, նա ձգտում էր հնարավորություն ստեղծելով, որպեսզի ինքը ռազմական ճանապարհով լուծում տա, եւ Ալիևը հենց դա էր ասում շկերտի ժամանակ, որ մենք ապացուցեցինք, որ ռազմական ճանապարհով լուծում կա, եւ եթե կա ռազմական ճանապարհով լուծում, Ժիրայր, դու համարում ես, որ բոլորովին իրատեսական չէ, որ նույն ռազմական ճանապարհով էլի լուծում լինի։ Մենեսեք երկու բան կա։ Այսինքն շատ բարձ ողջամդություն է դրամապանությունը, որ 20-25 տարի, այո, մենք ժամանակ ունենք զինվելու, պատրաստվելու պատերազմի, մինչև այն, որ ընդդրված է ռազմական, այսինքն ոչ մեկ հանցնելու դրամապանությունը, այո, ռազմավարությունը, ասել է, որ պետք է պատրաստվիս պատերազմի։ Եվ որ այսօրվա ճակատամարտը կտեսնենք, պատերազմը կտեսնենք, որ ինչ ցախավեր ցախողություններու, զրբարդություններու, բագասություններու, թերացումներու արդյունք է, այո, այստեղ չեն կնար ոչ Ադրբեջանին մեղադրել, ոչ Ռուսաստանին մեղադրել, հա, ոչ Եվրոպային մեղադրել, որովհետև անոնց դիրքորոշումը շատ հստակ եղել է, որ Ադրբեջանի ամբողջականության մեջ պիտի լուծվի ASCII-ը, հանքրվանային ծով պետք է որ լուծվի, եւ այս արդյունքը նաեւ Լևոն Ներբերոսյանի շատ հստակ դիրքորոշումը գար հայտարարված, որ չընդունվեցավ շատ լավ, ասել է, որ պետք է պատասխանել պատերազմի, բայց չեն կրնար մենք մեզի խապել, ասելով որ պատրաստ ենք, ամենահզոր բանակ ունենք, սպառազինված ենք, Ռուսաստանի լավագույն սպառազինությունը ստացած ենք եւ այն, բայց դեսնես, որ այդ ամբողջը սուր է, գեղձիկ է, այսինքն գեղձիկի վրա չեք կնար ռազմավարություն ստեղծել, պետություն հիմնել, այո, հիմա այստեղ երբ որ ասեք, որ Ռուսաստանը ուզած է միջնորդ հանդիսանալ, այո, ուզած է միջնորդ հանդիսանալ, բայց դիմացինը չէ ուզած, եւ մենք գիտենք, որ այսին Հայաստանի իշխանությունները գիտեին, որ իրենց համար այս բանակցային գործընթացը, որ 3 անգամ մերժվեցավ, այո, բարձրապես ժամանակ շահել էր, որպեսզի ավելի հողադարած գրավեն, նույնիսկ Արցախի ջանցված սահմանները իբր, այո, ինչ կսեն, ինքնավար մարզի հատված մնաև գարենան գրավել, եւ եթե գարելի ամբողջովին վերացնել, հա, ասել է, որ ինչպես եղավ, բայց հարցում, կարևոր հարցումը այս բոլորի մեջ, ինչպես եղավ, որ 9-ի եւ 10-ի գիշերը Ադրբեջանը համաձայնեցավ վերջապես, որ ստորագրի, որտեղ գրնար չի համաձայնին նաեւ, ասել որ այդտեղը լուրջ սպառնալիք մգար Ռուսաստանի կողմը, որ եթե չի համաձայնիս, ես պիտի միջամտեմ ուղղակի եւ բան արգելք հանդիսանամ, այդպեսի բան մգա, որ դա միանշանակի, այո, շատ լավ, ուրեմն կարծեմ պատասխանը այդ է, որ այդ սիսավները կամ քաշքշուկները բանակցային ոչ մեկ ադեն իսկական անգերձ առաջարկներ չեն եղած, բարձրապես եղած են սիսավներու սակարգություններու բաներ, որպեսզի երկարացկվի պատերազմը։ Եվ վերջին հարցը, բառացիորեն մի քանի վարկյանում, մի քանի նախադասությամբ,
ինչ ունի անելու Հայաստանը հիմա այս իրավիճակում։ Հայաստանը առաջին բանը, որ պետք է ընե, այն է, որ այս իրավիճակը, այս բարդությունը, հոգեկան փլուզումը, որ գա, մեջը որ մղե հայաստանցիներուն, մեր հայրենակիցներուն, որ լքեն Հայաստան։ Եվ դժբախտաբար հիմա տաշտը այս խնդիրը, հիմնախնդիրը, ասեմ, ներհայկական հարց է։ Եվ ինչ որ այստեղ քաղաքական անցուդարձ դեր ունենան, հա, պետք է շատ ու շատ իրենալ, որ այս ներքին բարակդումը ուժի չբերե այն ուժերը, որոնք արդեն 1.5 միլիոն, 2 միլիոն հայ արդակախտի բաջար եղած են։ Այսինքն նախին ուժերու վերաթարցը այստեղը նշանակի է նոր արդակախտի հոսք, որովհետև նորեն գողոբուդի, նորեն փորձված իշխանության բերելու բան է։ Շնորհակալություն Ժիրայր, հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, մեր հաղորդման ժամանակը սպառվեց, մաղթում ենք ձեզ ամենայն բարիք և միջև նոր հանդիպում։